Սկզբնական շրջանում, երբ իհայտ եկավ COVID-19-ը, մարդկանց զգալի մասը չէր հավատում վիրուսի գոյությանը։ Կար ժամանակից վիրուսը հասավ նաև Նինոց Մինդա։ Այդ պատճառով փորձեցինք բարձաբանել բնակչության կարծիքը և ճշտել նրանց տեսակետը։ Մի արդեն հավանանք երևի դա։ Իսկ ինչը դարձեց։ Դարձեց որ մարդիկ ինքը նորմալ անան, այդ ցելի։ Իրանց աչքերով տեսնի հավանան արդեն։ Դիտված են։ Դուք անձամբ ինչ մտածեք։ Ես հավանան։ Որ կա։ Սկզբից էլ հնի է։ Սկզբից կարող է, չէ՞, մենք սամնեված գերելը կարող է չէ, բայց արդեն հաստատ համոզվար կա։ Համի հավատամ։ Հավատամ։ Լիտը փոթորիկ է։ Մոտ է մարտը, ու փոթորիկ։ Փոխել է ինչ-որ բան, հավատալու չհավատալու էլի առումը։ Ես չեմ հավատա։ Ինչո՞ւ։ Ես չեմ հավատա, որովհետև աշխատել է պետք, որ վիրուս չեն։ Կորոնավիրուսին չեք հավատա։ Ինչի մարդիկ կմահանան կամ այդպիսի դեպքեր կգրանցվեն։ Այո, այդպես բանը չեմ ներնում։ Եթե մարսի շոչի մերնում 22-ը 1000-ը շատ է նորմալ կես գա իրեն։ Չէ, ես հնարելի, ես ոքսա հնարելի։ 70-ը 30-ը չի բայց։ Իստա եղել է սիրան, մենք դուստի մի քիչ ավելի բան են էլի։ Ես ոչ կարողացա ոչ ինչ անել։ Ինչ ես մեն հավատում ենք։ Մենք ով ենք ոչ հավատում։